Ինչպես տեսնում եք արդարացված չէ։ Մամուլի գրում է այդ մասը։ Գրում է, որ հրաժարական եք պատրաստվում տալ։ Չկա, չկա, չկա այդ մասը։ Նման քննարկում չեք ունեցել վարչապետի հետ, Պանտոնյան։ Որևից է, որևից։ Իսկ հնարավոր է փոփոխություն լինի այդ այսինքն չէ դինես։ Ես պաշտպանության նախարար եմ, ի՞նչ կապ ունի դա։ Ինչպես կմեկնաբանեք ԱԱՀ-ի նախին տնօրեն Արթուր Ղարեցյանին։ Կարող մեկնաբանել, որովհետև դա անհատական որոշում է եղել։ Իսկ տեքստ, այն տեքստի բովանդակությունը, որ նա գրել էր, դուք ի՞նչ չեմ կարող մեկնաբանել, որովհետև մեկնաբանությունները դա իր իրավասությունն է եւ ես կարծում եմ Ղարեցյանը դա կանի ժամանակին։ Ուսադիրների հանդեպ հարգանքի մասին խոսում է նրա հրաժարականի տեքստը։ Այսինքն ինքը այդպես է արտահայտվել ամեն դեպքում։ Տեսակետ կա որ տարաձայնությունների հետևանք է նրա հրաժարականը։ Դե ես կարծում եմ առանց որևիցե պատճառի չի լինում հրաժարական։ Սպասվում է նաև Վալերի Օսիպյանի հրաժարականը։ Ես տեղեկ չեմ, այդպիսի չկա եւ ես հերքում եմ որևիցե քննարկում ազգային անվտանգության խորհրդում, անվտանգության խորհրդում այդ թեմայի դա։ Ոչ, չեն կարող լինել տարաձայնություններ, շատ սինխրոնիզացված եւ որպես կառավարության անդամ աշխատանք է ծավալվում։ Իսկ ձեզ հայտնի է տարաձայնությունները Արթուր Ղարեցյանի եւ վարչապետի միջեւ։ Ոչ։ Իսկ ուժային մարմինների, այսպես ղեկավարների հրաժարականները անվտանգության առումով սպառնալի չեն ներկայացնում այս փոփոխությունները։ Չեմ կարծում, որ սիբան չեմ կարծում։ Համակարգ է գործում։ Իսկ պաշտոնանկություններ պաշտպանության նախարարությունը սպասում են ավելի բարձրաստիճան պաշտոնյաների գլխավոր շտաբ։ Ոչ, ոչ։ Պարոն Տոնոյան, իսկ ազգային անվտանգության տնօրենի կողմից հայտարարելը, հա, որ քաղաքական գիծը իրենց այնպես չի գնում, այսինքն իրենք պետական ծառայության, անվտանգության ծառայության տնօրենը իմ ընկերն է, իմ գործընկերն է, մենք բավականին տարի ու կես շատ սերտ համագործակցել ենք, ես կթողնեմ բոլոր մեկնաբանությունները իրեն։ Բայց ուզում եմ ասել, ուժային, որպես դուք էլ ուժային կառույցի ղեկավար, քաղաքականությունը ձեր խնդիրն է, թե ձերը ուժային պաշտպանության խնդիրն է, հա, նաև ինքը ուժային կառույցի ղեկավար է։ Ես պաշտպանական քաղաքականության համար անմիջապես պատասխանատու եմ։ Ոչ, ոչ։